Պարոն Սիմոնյան, դուք ասացիք, որ Էդմոն Մարոկյանի ասածը պոպուլիզմ է, ուզում եմ հիշեցնել, որ երբ որ դուք էլ ընդդիմադիր եք, նախորդ իշխանություններն էլ ձեզ էին մեղադրում պոպուլիստական հայտարարությունների ընդհանրապես պոպուլիզմի մեջ, հիմա փաստորեն նոր իշխանությունները ընդդիմության են մեղադրում։ Մարդկանց փող բաժանենք, եկեք փող բաժանենք, իսկ հետո աշխատավարձները ոնց տանք, իսկ հետո բանակի ծախսերը ինչպես, եկեք, ինչքան պաուստային ֆոնդում գումար կա, այդ պաուստային ֆոնդը կարող է պահում ենք, որ չգիտեմ, ուրիշ ինչ-որ նպատակի համար, կամ չի կարի, չէ՞, ասել, դուք էլ ասում եք, չի կարի, չէ՞, ասել, այո, մենք ասում ենք, որ տվյալ իշխանությունը, անօրինական իշխանությունը, այն իշխանության բանի մեջ է, այդ կոռուպցիայի եւ պետական այն իշխանությունից է հարցը, պատասխանը եթե չեմ հասկանում, անիջան ես հասկանում եմ, որ դուք ձեր լրատվամիջոցը կապ ունի նախկին իշխանության հետ, դրա համար դուք վրդովում եք, որ ես խոսում եմ Միքայել Մինասյանին, սա առավել եւս չշեղվենք էլի թեմայից, իմ հարցը ձեր գործընկերը շեղեց, պատասխանեցի Միքայել Մինասյանի մասով, իդեպ իր հետ կապված Միքայել Մինասյանը կապ չուներ այդտեղ, ես հարցնում եի ձեր իշխանության մասին, ձեր ընդդիմություն, դուք էլ ասում եք արագաչափերը պետք է հանվեն, էլի ասում են պոպուլիզմը, բայց չհանվեց։ Շատ լավ հարց եք տալ, ուրեմն արագաչափերի հետ կապված, բազմիցս թեև ասել է, բայց այդ հարցից օգտվեմ պատասխանել։ Բազմաթիվ արագաչափեր հանվել են, 1,250,000 դրամի տուգանք է ներվել, որը վերաբերվել է մոտավորապես 120,000 քաղաքացու, և արագաչափերը և տեսախցիկները, որոնք որ աշխատել են մի նպատակով քաղաքացուն թալանելու, այսօր այդ նպատակին չեն ծառայում։ Եվ օրինակ սա նույն ձև շրախ կասնում են ու նկարում, դու կան կարես։ Սարի թաղում բնակիչները օրինակ են վերում։ Սարի թաղի բնակիչները խնդրում են, որ այնտեղ արագաչափ տեղադրվի, այն որ երկաթուղային գծերը եղա, հիմա վերածվելա ճանապարհին։ Խնդրել են, որպեսզի այնտեղ արագաչափ տեղադրի, որտեղ բնակարանները, տները բավականին մոտ են եւ երեխաները հաճախ անցնում են, եւ մեր վարորդները հաճախ բավականին իրենց ազատ են բարում եւ բավականին արագ են գցում, որը քշում, որը որ հղի է տարբեր հնարավոր երթևեկության հետ կապված։ Հիմա անդիմությունը պոպուլիզմով է զբաղված։ Հիմա վերադառնում։ Հիմա կարելի է ասել, որ արագաչափերը կամ տեսախցիկները անում են նույնը, ինչ որ արել են այն ժամանակ, երբ որ մենք իրենց դեմ բողոքել ենք և ասել ենք, որ պետք է անենք, այո, եթե արագաչափերը մնային նույն տրամաբանության մեջ, ինձ պետք էր անել, բայց տրամաբանությունը փոխվել է։ Ինչ վերաբերում է պոպուլիզմին, վերաբերում է պոպուլիզմին, այո, մենք ասում եմ, որ դա պոպուլիզմ է, որովհետև դրա տակ չկա որևիցե լուրջ հիմնավորում։ Կրկնում եմ, կարող ենք բացել Հայաստանի Հանրապետության ամբողջ ֆոնդը և բաժանել քաղաքացիներին, որտեղից ենք վճարելու մեր աշխատավարձները, որտեղից ենք բժիշկներին վճարելու, որտեղից ենք զինվորականներին վճարելու և մեր մնացած ծախսերը տեսնելու։ Այսօր իրականացվում է այն ծրագրերը, որոնք որ թիրախային տարբեր խմբերին հասնում է, բնական է այդ ծրագրերի մեջ կարող են լինել վաստողումներ, կարող են լինել ինչ-որ բաներ, որոնք որ պետք է արվի և դեռ կարվի, բայց փաստը այն է, որ այսօր աշխարհում տիրում է ճգնաժամ, և այդ ճգնաժամը հետևյալն է, որ պետք է յուրաքանչյուր երկի օր առ օր լուծումներ գտնի։ Ինչի ենք մենք արտակարգ դրությունը պահում, ինչի ենք արտակարգ դրության մասին ընդհանրապես մտցրել, մի պարզ հասարակ պատճառը, որպեսզի կարողանանք վարկենական որոշումներ կայացնել։ Մի հարցել ու ավարտ եմ Էդմոն Մարոկյանի հետ պոպուլիզմի մասով, երբ դուք և Էդմոն Մարոկյանը միասին ելքխմբակցության անդամ էիք, այդ ժամանակ էլ Էդմոն Մարոկյանը պոպուլիստական հայտարարություններ անում։ Այդ ժամանակ Էդմոն Մարոկյանը պոպուլիստական հայտարարություններ աներ, ես իրան կասեի ու հիմա էլ եմ ասում, երբ որ ինքը պոպուլիստական հայտարարություններ արեց։